2000 թվականից ի վեր ներառական կրթությունը որպես կրթության բարեփոխումների մի մաս հանդիսանում է կառավարության առաջնահերթ խնդիրներից մեկը։ Ներառական կրթությունը երեխայի նկատմամբ ցանկացած խտրականության բացառելու գաղափարն է։ Յուրաքանչյուրին իր առանձնահատկություններով եւ եզակիությամբ ընդգծելու մոտեցում։ Արարատի մարզում գործում է 21 ներառական դպրոց։ Այս դպրոցներում մանկավարժական կոլեկտիվի հետ անցկացվում են դասընթացներ։ Կրթական ծրագրերի մշակման եւ ուսուցիչների վերապատրաստման գործընթացը վստահված է կրթության ազգային ինստիտուտին։ Դասընթացները ընթանում են, արդեն 15 դպրոցի ներառական կրթության դասընթացները ավարտված են, ընթացքի մեջ է ևս 6 դպրոցի ներառական կրթության այդ դասընթացները, որոնք տեղի են ունենում դասերից հետո ժամը 2-ից։ Վերապատրաստման նպատակը մանկավարժներին նախապատրաստելն է սահմանափակ կարողություններով երեխաների հետ աշխատելուն։ Դասընթացն իրականացվում է հատուկ մեթոդական ուղեցույցով։ Ձեռնարկը բաղկացած է 6 մոդուլից, մենք ունենք 30 ժամյա ծրագիր, փորձում ենք ծրագիրը համատեղել նոր արարական մեթոդներով։ Սեմինարաշրջանակում մասնագետներին, ինչպես նաև ուսուցիչներին, տեղեկացնում են ներառական կրթության մասին, դրա անհրաժեշտության մասին, ինչ անհրաժեշտություն կա, որքանով այն կարևոր, ինչպիսի մոտեցում պետք է ցուցաբերել երեխաներին։ Ներառական կրթության գաղափարախոսության հիմքում երեխայակենտրոն մանկավարժությունն է, որի էությունը երեխայի անհատական կարիքների գնահատումն է եւ կրթության պրոցեսին երեխայի ակտիվ մասնակցության խրախուսումը։ Այս գործընթացի կազմակերպման համար կառավարության ֆինանսավորմամբ դպրոցներն ունեն նոր մասնագիտական հաստիքներ։ Երեխայի կրթության համար շահագրգիռ տարբեր մասնագետներից կազմված թիմը գնահատում է յուրաքանչյուր երեխայի կարողությունները եւ մշակում նրա համար ուսուցման անհատական պլան։ Ցանկացած թեմա, ցանկացած կարգավիճակ նախ եւ առաջ քննարկվում է ծնողների հետ, ուսուցիչների հետ, այնուհետեւ որոշվում է պլանը, թե ինչ մեթոդներով, ինչ աշխատանքներով պետք է աշխատենք երեխաների հետ։ Այս մոտեցումը թույլ է տալիս կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթությունը կազմակերպել հասակակիցների հետ համատեղ հանրակրթական դասարանում, անհատական պլանով, իսկ անհրաժեշտության դեպքում հատուկ ծրագրով։ Նշենք, որ կրթական հատուկ կարիքով երեխայի համար նախատեսված է բազային գումարի հատուկ չափաբաժին լրացուցիչ ծառայություններ իրականացնելու համար։ Գոհար Ներսիսյան, Հրանտ Հակոբյան, Լուրեր։